Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, ուրախ ավտոբուսը ուղիղ եթերում է։ Ես առաջարկում եմ մեր հիմա ով զարթուն կա եւ մեզ հետևում է կամ հետո կհետևի, բուռն ծափերով մեր քաղաքացիներին, մեր հետևորդներին ողջունենք։ Հիմա, ինչպես նախորդ անգամ, այս անգամ երկու որոշում պիտի կայացնենք։ Առաջին որոշումը պիտի ընտրենք այն երգը, որի ներքո մենք պետքա մեր ողջունները եւ սերը արտահայտենք մեր քաղաքացիների նկատմամբ։ Նախապես չենք քննարկել, նախորդ անգամ վարչությունում նախապես քննարկել էինք, տարբերակներ կային։ Հիմա այսօր հետաքրքիր է էքսպրոմտով ինչի կհանգենք։ Պարզ է, չէ՞, ինչ երգի առաջարկ, որի ներքո այդ մեր ռիլի ուղիղ եթերային ֆորմատը նկարենք այդ սրտիկով։ Եվ երկրորդը այսօրվա պետք է պարտադիր DJ ընտրենք, որովհետև նախորդ փորձը ինչ է ցույց տալիս, այս դինամիկը մեր գործընկերները ձեռից ձեռ են խլում եւ դրա պատճառով ավտոբուսում լարվածություն առաջանում, որպես դա տեղի չունենա, հիմա պետք է լիազոր DJ ընտրենք, որ այսօր իր ասածը երաժշտական մասով օրենքա ոչ մեկ չի առարկում։ Հա, շատ լավ։ Հիմա ինչ երգի ինչ առաջարկներ կան, հարգելի գործընկեր։ Ես Stevie Wonder եմ առաջարկում, Isn't She Lovely։ Isn't She Lovely։ Այլ տարբերակներ։ Նախորդ անգամվա մեր առաջարկների մեջ է։ Ինչը։ Tupac Shakur-ի Hit 'em Up-ը։ Այո։ Tupac Shakur։ Վերնագիրը չլսեցի։ Hit 'em Up։ Hit them up, hit them up, hit them up։ Պարոն վարչապետ, Kendrick Lamar, Not Like Us։ They not like us. Չէ, not like. No, Այո։ Not like us։ Ուրիշ Freddie Mercury, հայկական տարբերակներ չկան։ Թաթայի Երևանի աղջիկներին։ Երևանի Թաթայի Երևանի Ես աղջիկներ։ տարբերակ ունեմ։ Freddie Mercury, Show Must Go On։ Show must go on։ Ով ուրիշ ռեինկարնացիայի ո՞րը բայց։ Լուսաբացը։ Լուսաբացը։ Բայց դա անկախ է։ Ահա։ Լուսաբացը։ Շատ լավ։ Այլ առ ահա։ Քանի որ ոնց հասկացա կիրակի օրն է անելու, առաջարկում եմ։ Չէ, կիրակի օրը չի լինելու, այսօր ալել։ Հիմա է ալել։ 5 րոպե 10։ Այո, այո։ Իմ կյանքի գարունն է։ Իմ կյանքի Էլվինա Մակարյանը իմ կյանքի գարուն։ Լավ։ Բայց իմ առաջարկում եմ մամուլի մեջ Որը, որ Առնո Բաբաջանյան Воскресенье։ Воскресенье Առնո Բաբաջանյան։ Հիմա հարգելի գործընկերներ, հայտերը ընդունվեցին, էլ ուրիշ հայտեր կա, բայց մոռացանք գրենք, հիմա կմոռանանք։ Ու ծափերով պետք է որոշենք։ Stevie Wonder, խնդրեմ, աջակցեք ծափերով։ Նիգուստը, ինչպես ասում են։ Tupac Shakur։ Մի րոպե, նախորդ որոշել ենք ձեն հանել չկա, մենակ ծափերը։ Tupac Shakur։ Թաթա Սիմոնյան։ Էլվինա Մակարյան։ Առնո Բաբաջանյան։ Ֆրեդի Մերկուրի։ Բոլորին թվարկեցի։ Ռեինկարնացիա։ Ինձ թվում է ռեինկարնացիան ու Էլվինա Մակարյանը եզրափակիչ մտան։ Ուշադիր, ուշադիր հարգելի գործընկերներ, մի խնայեք ձեր ծափերը արտահայտելու համար ձեր վերաբերմունքը։ Էլվինա Մակարյան։ Ռեինկարնացիա։ Ակնհայտորեն հաղթեց Էլվինա Մակարյանը, հենց իմ սիրո գարունը, հա։ Իմ կյանքի գարուն։ Իմ կյանքի գարուն, իմ կյանքի գարուն։ Շատ լավ, իմ կյանքի գարուն, իմ կյանքի գարուն։ Հիմա երգն էլ ա, որ առաջարկվել նենց որ եկեք տենց փաթեթով։ Էլվինա Մակարյանը առնվազն մի քանի շատ լավ երգեր ունի։ Հիմա այսօրվա DJ-ի հարցը։ Մենք ունենք երկու, ովքեր են հավակնում։ Տիգրան Ավինյան, Վահագն Ալեքսանյան, էլով։ Այսինքն Տիգրան Ավինյան, Վահագն Ալեքսանյան, այ, այսինքն Տիգրան Ավինյան, Վահագն Ալեքսանյան, ուրիշ թեկնածուներ չկան։ Հարգելի քվոտա, բայց առաջա, հիմա տեսեք, պետք է պարտա, որ քվոտա չլինի, չեք առաջադրել, չէ՞։ Պարտադիր պետք է քվոտա։ Ասեք, է պարոն վարչապետ։ Հիմա ծափերով պետք է ընտրենք այս նախընտրական բանավեճ, պարոն վարչապետ։ Չէ, հիմա չէ, հիմա չէ։ Հիմա ծափերով պետք է ընտրենք այսօրվա DJ-ին։ Երկուսն էլ այով են սկսում։ Ալեքսանյանը Կարող է քվեարկենք։ Չէ, ծափերով։ Եթե պարզվի ծափերով չի տարբերակվում, Վահագն Ալեքսանյան, Տիգրան Ավինյան։ Պարոն Ալեքսանյան, ընդունում եք ընտրությունների արդյունքները, ճանաչում եք, թե բողոքարկում եք։ Ընդունում եմ և շնորհավորում եմ բոլորին 8 անգամ Երևանի հիմնը լսելու կապակցությամբ։ Ճիշտ է, տենց փորձ ունենք, որովհետև Ավինյանը հիմնականում երգեր դնում է Երևանի մասին, բայց մենք դեմ չենք։ Սկզբունքորեն մենք սիրում ենք Երևանի մասին բոլոր երգերը, որովհետև Երևանի մասին երգերը լավ են, բայց ես համոզված եմ, որ քանի որ ճանապարհը երկար է, ինձ թվում է պարոն Ավինյանի երևանյան ռեպերտուարը շուտ կսպառվի ճանապարհի կեսին և ճանապարհի մնացած կեսին արդեն բան կանենք, ավելի այլ երգացանկ կլսենք։ Հարգելի գործընկերներ, այսօրվա աշխատանքի կազմակերպման համար անհրաժեշտ որոշումները կայացրած են, ինչի կապակցությամբ շնորհակալություն եմ հայտնում և նաև նրանց, ովքեր հիմա են հետևում, ովքեր կզարթնեն, զարթնելուց հետո կնայեն այս տեսանյութը, բոլորին ողջունում ենք, կտեսնվենք։